Տեսնենք, թե ինչ կանխատեսումներ են մեզ առաջարկում օդերևութաբանները, խոսքը փոխանցում եմ Արմինե Գասպարյանին, Արմինե, բարի երեկո։ Բարի երեկո։ Մեր տարածաշրջանում սպասվում է տեղումների ժամանակավորապես դադար։ Առաջին կարևոր ընթացքում եղանակը կայուն կլինի, թեպետ փոփոխական ապամածությունը կպահպանվի։ Հանրապետությունում կան նաև դժվարանցանելի ճանապարհներ, հատկապես Սոտք Քարվաճառ-Ավլո ճանապարհը և Վարդենյաս Լեռնանցքը։ Հարգելի վարորդներ, մարզեր մեկնելիս չենք մոռանում օգտագործել ձմեռային անվադողեր։ Եղանակի կայունացումը կնպաստի նաև օդիջերմաստիճանի նվազմանը, գիշերային ժամերին օդիջերմաստիճանը կնվազի մոտ 3-ից 4 աստիճանով շրջաների մեծ մասում։ Այժմ ցանոթանանք ջերմաստիճաններին։ Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում գիշերային ժամերին օդիջերմաստիճանը կլինի 10 աստիճան ցուրտ, ցերեկը 5 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդիջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի դարձյալ 10 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 5 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 2 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 7 աստիճան տաքություն է սպասվում։ Արմավիրում, Արարատում, Վայոցձորի լեռնային շրջաններում օդիջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 2 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։ Նորվա մարզում օդի նվազագույն ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 7 աստիճան ցուրտ, ցերեկը 5 աստիճան տաքություն, Տավուշում գիշերը 3 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կնվազի հասնելով 5 աստիճան ցրտի, ցերեկային ժամերին կգրանցվի 8 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը 1 աստիճան ցուրտ է սպասվում, ցերեկը մինչև 11 աստիճան տաքություն։ Արցախում առաջի կարևոր ընթացքում նույնպես եղանակը կլինի կայուն, գիշերային ժամերին օդի ջերմաստիճանը սպասվում 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։ Իսկ Ջավախքում շարունակում է թույլ ձյուն տեղան, այստեղ օդիջերմաստիճանը գրեթե չի փոխվի առաջի կարևոր ընթացքում։ Օդիջերմաստիճանը գիշերը սպասվում է 11 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 1 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում նույնպես սպասվում է եղանակի կայունացում, գիշերային ժամերին օդիջերմաստիճանը կլինի 0-ին մոտ, ցերեկը մինչև 7 աստիճան տաքություն։ Ահա այսքանը եղանակի մասին։ Շնորհակալություն հենց այս կանխատեսումներով, էլ եզրափակենք այս եթերաժամը։ Մնացեք հաղորդությամբ։